Եթե ընտրվեց ինքը, այսինքն կեղծեց, ընտրվեց, վերընտրվեց, ես չեմ մնալու Հայաստանում 5 տարի, իր կառավարման տարիներին չեմ մնա Հայաստանում։ Այսինքն օրինական դժվար ընտրվի, որ մտածում եք կկեղծի նոր։ Չի ընտրվելու։ Համոզված եմ, որ չի ընտրվելու։ Որտեւ ասել էր ձեռքերս կկտրեմ, չեմ կեղծի ընտրությունները։ Էդ ինչն է ասե ու պահե իր ասած խոսքը։ Երբ է ճիշտ ասե ու ճիշտ իր խոսքը տեղ հասցրել։ Չկա, ինչ ուզում անի, որ սենց մեջտեղի ճղվի, կոպիտ եմ արտահայտվում, եւ ուզենամ, որ ճղվի, ես չեմ հավատում իրան։ Ես իրեն դեռ այն ժամանակ, երբ որ ինքը ժուրնալիստ էր, էլի չէի հավատում։ Երբ որ մարտի 1-ը սարքեց, այս ժողովրդին տարավ ջարդել տվեց։ Ահա։ Երբ որ նրա գրքի որոշ հատվածներ, հա, իմիջիայլոց ասեմ, ես այսօր իրանից գիրք պետք է վերցնեմ, որ ամբողջը կարդամ։ Սենց հատվածներ եմ կարդացել ինտերնետից ու ապշած եմ, ու ապշած եմ։ Ոնց կարա երկրի ղեկավարը այս բառապաշարով, այս մտածելակերպով ղեկավար։ Ես երբ հարցրեցի, ասեց դա գրական ստեղծագործություն է։ Արձանի վրա ղզղնելը։ Թե ուրիշի կանանց հետևից նայելով հետույքը ակնարկելով, որ լավ հետույք ունի, ափսոս ամուսինը կողքն էր։ Որոշ հատվածներ կարդացել եմ ինտերնետից։ Ուղղակի ամաչել եմ ինքս ինձանից։ Այո, կրթությունը նորաձև է, սա թող տանեն դպրոց, այս մանկահասակ երեխեքն էլ սա սովորեն։ Պատերազմի դրվագներն էլ Ուզում եմ խնդրեմ այդ գիրքը։ Ասեմ տվեք այդ գիրքը, տանենք, հա, դպրոցական երեխեք ունենք, կարդան, թող նորաձև կրթվեն։ Ահա, քեզանից ու կնգանիցդ։ Եթե իհարկե կնիկն է, ես չգիտեմ, ճիշտն ասած, լսել եմ, որ կինը չի, չգիտեմ, իր երեխաների մայրն է։ Մի հատ սենց մեծ հարցականով, ի դեպ։ Չգիտեմ, ինչ լսել եմ, այն ասում եմ։ Եվ ես էլ եմ այդ կարծիքին։ Նրանց խոսելու ոճը, նրանց ընտանիքը, չգիտեմ, ցավալի է, բայց փաստ է։ Շնորհակալություն։ Ձեր անուն ազգանունը, եթե Սուսաննա Գալստյան։ Շնորհակալություն, տիկին Գալստյան։